Hakkaravartum, Supakum. Amen. Երեքսոր եկեղեցին նշում էր բոլոր սրբերի տոնը, հայտնի անհայտ, կենդանի անցած և ներկա խոսքով բոլոր սրբերի տոնն էր նշում, Վաղնել Սուրբ Տիրամարդ տոննա, շատ կարևորմա եկեղեցին սրբերի կյանքա սրբերի տոնները այն առումով, որ մենք, որ ճանապարհ ունենք անցնելու դեպի երկինք, իրենք կարող են մեզ համար շատ լավ օրինակներ լինել. Մենք մարդիկ ունենք, որոնցից պետք է սովորենք. Առաջի հերթին իհարկե դա Տեր Իսուս Քրիստոսն է, որի կյանքից մենք պետք է սովորենք, և հետո արդեն այդ եկեղեցու սրբերը, որոնց կյանքից մենք պետք է սովորենք. Այսօր Սուրբ Եկեղեցին կարդում է Եսայի մարգարեությունից 20-րդ տոնից, մի քանի 20-րդ տան մի քանի գլուխներ կկարդանք, 20-րդ գլխի մի քանի տներ կկարդանք հիմա միասին և հետո կզրուցենք. Հարքորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Վայ նրանց, որ խոր տեղեր են փնտրում, որպեսզի իրենց խորուրդը թաքցնեն տիրոջից, և նրանց գործերը խավարի մեջ են ու ասում են, ով է մեզ տեսնում և ով գիտի մեզ, բայց չէ, որ դուք ամեն ինչ շրջում եք, միթե բոլորը կավի տեղ կդրվի, քանի որ հնարավոր է, որ իրն իր շինովին ասի, նա ինչ չի շինել, կամ արարած իր արարչին ասի, նա չի հասկանում, չէ, որ մի քիչ ժամանակ ևս, և ահա Լիբանանի պտղաբեր արտի, Լիբանանը պտղաբեր արտի կվերածվի, և պտղաբեր արտը անտառ պիտի համարվի, և այն օրը խուլերը պիտի լսեն կրքի խոսքերը, և կույրերի աչքերը պիտի տեսնեն խավարի ու մեգի միջից, և հեզերը իրենց ուրախությունը պիտի ավելացնեն տիրոջով, ու աղքատները պիտի ուրախանան Իսրայելի սրբով։ Բայ նրանց, որ խորը տեղեր են փնտրում, որպեսզի իրենց խորուրդները թաքցնեն տիրոջից, և նրանց գործերը խավարի մեջ են, և իրանք իրանց մտքի մեջ ասում են, ով ա մեզ տեսնում, որ, ով գիտի մեզ, այս մարդիկ խուլ են, այս մարդիկ կույր են, չեն հասկանում, որ արարիչը, արարիչ աստվածը, որ արարել ամեն բան նաև իրենց, ամեն բան գիտի և ամեն բան տեսնում է, բայց քանի որ մարդը կույր է, և ինչպես ֆիզիկական կույրը, ֆիզիկապես կույրը չի տեսնում միջակայքի շուրջը, ինչպես խուլը չի լսում, այսպես էլ այս մարդիկ հոգևոր առումով կույր և խուլ էին, և չէին հասկանում այս բացահայտ ճշմարտությունները, որ արարիչ աստվածը ամեն բան գիտի, ամեն բան տեսնում է։ Եվ հիմա, որպեսզի ավելի հասկանալի լինի այս հատվածի, ուրեմն, իմաստը կարդանք Մատթեոսի ավետարանից մեկ փոքրիկ հատված։ Մատթեոսի ավետարան 11-րդ գլուխ, 4-ից 6-րդ տները։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրանց. «Գնացեք և Հովհանեսին պատմեցեք, ինչ որ լսեցիք և տեսաք. կույրերը տեսնում են, և կավերը քայլում, որոտները մաքրվում են, և խուլերը լսում, մեռելները հարություն են առնում, և աղքատներին ավետարան է քարոզվում, և երանի նրան, որին պատճառով չի գայթակղվում»։ Իհարկե, այդ Հովհանես Մկրտչի ուղարկված պատգամավորները տեսնում էին բացահայտ ձևով Հիսուսի բժշկությունները։ Մարդիկ տեսնում էին, կույրը եկավ, Քրիստոսը բժշկեց, և արդեն տեսնում է։ Մարդիկ տեսնում էին, կաղը եկավ, Քրիստոսը բժշկեց, նորմալ է քայլում։ Մարդիկ տեսնում էին, որ բորոտները գալիս են, Քրիստոսը աղոթում է իրանց համար, բժշկված, լավի մաքրված վերադառնում։ Այդ բոլորը բացահայտ իրանք տեսնում էին։ Բայց այստեղ
Ես այ մարգարեի ասած քույրերը խուլերը եւ Քրիստոսի ասած այս խուլերի եւ քույրերի մեջ մի հետաքրքիր տարբերություն կա։ Հոգևոր մարմնավոր քույրը գիտի, որ ինքը քույր է։ Հոգևոր քույրը չգիտի։ Շատ դժվար բան է։ Հոգևոր քույր մարդը մտածում է ինքը լավ է տեսնում, հա, լավ է ամեն բան գիտի, միջդեռ ինքը քույր է։ Մարմնավոր խուլը գիտի, որ ինքը խուլ է, կամ լավ չի լսում, կամ ընդհանրապես չի լսում։ Իսկ հոգևոր խուլը մտածում է, որ ինքը լավ է լսում։ Ո՞վ է քույր հոգևոր իմաստով։ Քույրը նա է, ով իր հույսը դրել է այս աշխարհի վրա։ Նա տեսնում է այս աշխարհի բաները, տեսնում է այս աշխարհի հարստությունները, գայթակղությունները, հզորությունները, աղքատությունը եւ այլն, եւ տեսնելով այս ամենը, բնական իր մեջից այսպես առաջանում է, որ ինքը լավ լինի, ինքը հզորներից լինի, ինքը հարուստներից լինի, այսինքն իր հույսը դնում է այս աշխարհի վրա։ Սա հոգով քույր մարդիկ են, ովքեր իրենց հույսը դնում են այս աշխարհի վրա, եւ երեք մեր քրոջ ծնուններ, այսօր Համլետեղ ծնունդն է եւ այլն։ Մենք բոլորս ինչ որ ծննդյան օրեր ունենք, մենք արդեն ծնվել ենք եւ ապրում ենք այս աշխարհի մեջ։ Մենք նշում ենք մեր ծնունդները, ուրախանում ենք, շատ ճիշտ է, իրոք ճիշտ է, պետք է նշենք եւ ուրախանանք, բայց մենք ավելի շատ այդ ծնունդը արդեն անցած փաստ է, մենք արդեն ծնվել ենք, մենք ավելի շատ հիմա մահվան մասին մտածենք, որտեղ մենք ծնվել ենք արդեն, բայց դեռ չենք մեռել, դեռ պետք է մեռնենք։ Եվ մեր համար ավելի շատ ամեն մեր ծնունդի ժամանակ մենք պետք է մտածենք, որ ահա նորից մեկ տարով էլ մոտեցանք մահվանը, ավելի շատ մոտեցանք մահվանը, եւ մենք պետք է մտածենք, այս աշխարհը անցնելու է, այս աշխարհի բոլոր ցանկությունները անցնելու են, բայց մեզ հավիտենական կյանք է սպասում, որտեղ եմ ես հասկանալու իմ հավիտենական կյանքը։ Երբ որ ես իմ հույսը, իմ միտքը, իմ մտածածը, իմ այսպես ասած ապագան սկսեմ հավիտենականի մեջ տեղափոխել, իմ աչքերը կսկսեն, իմ հոգևոր աչքերը կսկսեն կամաց-կամաց բացվել, Քրիստոսի լույսը կամաց-կամաց կլուսավորի ինձ։ Եթե մենք թողնենք այս աշխարհի մեջի բաները, մեր հույսը դնենք, չդնենք այս աշխարհի վրա, թողնենք այս բաները, մեր աչքերը կսկսեն բացվել եւ մենք կտեսնենք ճշմարիտը։ Այս աշխարհը անցողի կա, խապուսի կա, մենք կտեսնենք ճշմարիտը, կտեսնենք իրական աշխարհը, հավիտենական կյանքը։ Մի քանի օր առաջ մեր քույրերից մեկը եկել էր մեր տուն, Լևոն եղբայրը հիշեց այդ երիտասարդաց հերթողությունները, այդ հերթողություններից հետո ինքը որոշել է ավելի շատ աղոտ քանի եւ սուրբ գիրք կարդա, ասում է հիմա ամեն առավոտ եւ երեկո սուրբ գիրք եմ կարդում, աղոթում եմ եւ շատացրել եմ այս բաները, եւ ինքը ասում էր, Վարդան եղբայր, մի հարց ունեմ ձեզ, ես շատացնելուց հետո ես տեսա, որ ես ավելի անհավատ եմ դարձել, քան ստե մինչև աղոթելը եւ ուրեմն սուրբ գիրք կարդալը։ Ես գիտեմ, ցույց բան հնարավոր չի, ոնց կարա մարդը շատ աղոթի, շատ սուրբ գիրք կարդա եւ ավելի անհավատ դառնա։ Ասինա պատմի տենամ, ոնց ես անհավատ դարձել։ Վերջը պատմեց ինչ ազգում եւ այլն, ինչեր ա մտածում։ Ես այն ասացի, մի հասարակ բան ա եղել, Աստված ուղղակի լուսավորել ա քո միտքը, դու այն ժամանակ, որ քեզ լավ հավատացել էիր անվարում, լավ տենց, այսպես ասած, լավ մարդ էիր համարում, ճիշտ քրիստոնյա էիր համարում, Աստված, քանի որ շատ ես Աստծո հետ շփվել, ավելի ես շատացել այս բանը, Աստված ավելի ա լուսավորել, եւ դու տեսել ես, որ Աստծոն դու մտածում էիր, որ դու հավատացել ես, բայց Աստծոն լավ էլ անհավատ ես, դու մտածում էիր, որ դու սուրբ մի կյանք ես ապրում, բայց լավ էլ անես, այսինքն տեսնում ենք, որ իրոք քույր մարդը մտածում է, որ ինքը տեսնում է, խուլ մարդը մտածում է, որ ինքը լսում է, սա հոգևոր քուլության, հոգևոր քուլության մասն է, բայց երբ որ Աստծո հոգին գալիս է մեր մեջ, երբ որ մենք թույլ ենք տալիս, որպեսզի Քրիստոսը աշխատի մեր վրա, մենք տեսնում ենք այս բաները, մենք սկսում ենք, մեր աչքերը սկսում են բացվել, մեր ականջները սկսում են բացվել։ Դատավորած գրքում մի պատմություն կա, Գեդեոնը, երբ որ պետք է գնա պատերազմի, ջահերը վառնում են, դնում են բանը կճուշների մեջ, եւ այսպես գնում են, եւ մի պահ է գալիս, որ կճուշները կոտրում են եւ ամբողջ այս լուսավորությունը երևում է, եւ հայրերը մեկնում են այս հատվածը, որ ասում են, եթե Գեդեոնը չկոտրեր կճուշները,
այս լույսերը չեր երևա։ Եթե սա զուգահեռվում է, եթե մենք մեր այս կավե ամանները, մեր այս մարմինը չկոտրենք, այսինքն չխոնարհեսնենք մեր անձնասիրությունը, մեր ինքնահավանությունը, մեր եսասիրությունը չկոտրենք, այն լույսը, որ Աստված դրել է մեր սրտի մեջ, չի երևա։ Մենք մեր այս կճուճներով, մարմնական այս եսասիրությունով բանով փակում ենք Աստծո լույսը, եւ մենք մեզ ենք ցույց տալիս, փոխանակ Աստծո լույսը ցույց տանք։ Եթե դու հիմա լսում ես այս խոսքերը, մտածում ես, այսինչին է վերաբերվում, եթե դու կոնկրետ մարդ ակալի քո մտքի մեջ, որ լավ կներ ինքը, իրակուրությունը բացվեր, դու մտածում ես այսինչը լավ կներ, որ լսի, կամ մտածում ես քո կողքինը լավ է, որ նստած եւ լսում է, այդքան էլ ճիշտ չի ես մտածելակերպը։ Նշանակում է դու դեռևս քույր ես, որ դու մտածում ես, որ քո համար չի ես խոսքերը, ինչ որ մեկը լավ կներ, որ լսեր։ Սա հենց առաջի ազդանշանն է, որ դու քույր ես մտքով, որովհետեւ մտածում ես, թե դու տեսնում ես, որտեղ սկսել ես ուրիշների մասին մտածել։ Շատ զգուշ եղի, սիրելի քույրս եւ եղբայրս, երբ որ Ավետարանի խոսքը կարդում ես կամ լսում ես, ուրիշի մասին եթե միտքդ գա, սա աղոթի իր համար, բայց առաջի հերթին հիշի, որ Ավետարանի խոսքը ուղիղ քեզ ա վերաբերվում։ Երկրորդ, կաղերը քայլում են, չէ՞։ Մարդիկ կաղ են, երբ որ փնտրում են Աստծուն, մարդիկ փնտրում են Աստծուն, ուզում են Աստծո ուզածով ապրել, Աստծո ավետարանը ապրել, բայց նաև փայփայում են մարմնավոր այսպեսի ցանկություններ, մարմնավոր մտածելակերպ, ուզում են Աստծուն հոգևոր բաներին հասնել մարմնավոր ձևերով։ Անցած անգամ Հովհաննես եղբայրը մի քիչ պատմեց, չէ՞, սրա մասին, ասում է աշխարհում այսպես բարձր դիրքերի են ձգտում, բայց մենք էլ ասենք որպես հոգևոր այս ո՞նց է կեղծավորությունով, կծնելով, փողով, չգիտեմ ինչերով, հոգևոր դաշտում են մարդիկ, որ ուզում են բարձր բաներ ասել, այս մարմնավոր մեթոդներն են օգտագործում։ Էլի կեղծավորությունով, կծնելով, եսիմ ինչերով, տարբեր բաներով, որը բան չի, Աստծո ուզած ձևերը չի։ Այսինքն մարդը կաղում է, համ հոգևորը, համ հոգևոր չի, համ հոգևորը, բայց մարմնավոր է մտածում, հոգևոր ձգտումներ ունի, բայց մարմնավոր ձևերով ուզում հասնել այս ձգտումներին։ Սա երկու ոտքից կաղող մարդիկ են, պետքա բժշկվեն։ Հիշում եք sense մի բան, sense մի պատգամ, էլի հինուկտից։ Եղյա Մարգարեն, երբ որ հավաքել էր այդ զոհաններնու, չէ՞, ասում էր ժողովուրդ Իսրայելին, ժողովուրդ ջան, վերջապես ինչքան պատի դուք երկու ոտքից կաղակ, կամ Բահավին ընտրեք ձեզի Աստված, կամ Տեր Աստուն, հա, Յահվե Աստուն ընտրեք ձեզ Աստված, ո՞նց կարա, կամ սրան պաշտեք, համ նրան պաշտեք, երկու իրար հետ ժամանակտող բաները, իրար հետ խոսացող բաները դուք ո՞նց կա, բայց մարդիկ կարողանում էին ինչ-որ ձևով, համ Աստվածապաշտ էին, համ Բահավ էին պաշտում, կուրք էին պաշտում։ Եվ Եղյան ասում է, ինչքան պետքա դուք երկու ոտքով կաղակ, ի՞նչ է կարծում եք, բոլոր եկողները կաղեր էին հավաքվածները։ Պարզավոր Եղյան խոսում էր հոգևոր կաղալու մասին, և ասում էր, վերջապես ընտրություն կատարեք, կամ մերժեք տիրոջը, գնացեք Բահավի հետևից, իմիջիայլով Բահավ է թարգմանվում Տեր, Բաղբար Տեր է թարգմանվում, այսինքն երկու Տեր ունեին, էլի, համ Տեր Աստծուն, իսկական տիրոջը, համ ուրիշ Տերեր ունեին, որը կեղծ Տերեր, այդ Բահավը, կամ Բահավին ընտրեք, կամ իսկական տիրոջը ընտրեք, այս Իսրայելի Աստծուն ընտրեք, չի կարելի երկու տիրոջը, հնարավոր չի ծառայել, երկու տիրոջ ծառայունները ասես կաղ են, և չեն կարողանում այդ ճանապարհը քայլել ինչպես որ պետք է։ Ընտրությունը մերն է, ուրեմն եթե մենք թողնենք այս մեր մարմնավոր մտածելակերպը, մարմնավոր մեթոդները, մարմնավոր ձևերը և այլն, մենք կդադարենք կաղալուս, Քրիստոսը կբժշկի մեզ, և մենք կսկսենք նորմալ քայլել։ Խուները լսում են, ովքեր են հոգևոր խուները, հոգևոր խուները սրանք են, որոնք գերի են ունայն հոգսերի, չէ, ասում է սեր մահճեց, այս աշխարհի հարստության պատրանքները, հոգսերը, բանը խեղտեցին, բա, այսինքն մենք լսում ենք սերմը, լսում ենք Աստծո խոսքը, որը սերմ է, բայց մեր հոգսերը, երեխես պետք է ընդունվի, պետք է բանակից գա, պետք է սրանք բաներ են, այո, բայց սրանք չպետք է, այս հոգսերը ունայն են դառնում, երբ որ չեն թողում Աստծո խոսքը մեր մեջ աճի, միթե Աստծո խոսքը խանգարում է մեզ, որ մեր երեխան ընդունվի, միթե Աստծո խոսքը կարա խանգարի մեզ, որ գնանք, ասենք, բանակ հետ վերադառնանք, ինձ թվում է պետք է օգնի միայն, ովքեր այդ Աստծո խոսքով ապրել են
այս բաները օգտագործել եմ, հաստատ կարող են ասել, որ սա օգնում է, չէ՞։ Եվ մարդը խլանում է, չի կարողանում Աստծո խոսքը լսել, գիտեք հա խլանում, որտեղ ձեր չի տալիս։ Ավելի այս աշխարհի մեջ, այս աշխարհը իր օրենքներն ունի, այս աշխարհը իր իմաստություններն ունի, ավելի հեշտ է, որ ես գնամ կաշառք տամ, իմ գործը առաջ գցեմ, չնայած Աստված ասում է կաշառք մի դուր, ես խլանում եմ, կաշառք տալուց ես խուլ եմ, չեմ լսում Աստծո խոսքը։ Եվ նման բաներ, դուք ինձնից լավ գիտեք, ինչ որ մենք Աստծո խոսքը մերժում ենք, որպեսզի ես աշխարհում հաջողություն ունենանք, ու նայն հոգսերի մեջ, դատարկ այսպես բաների մեջ, դատարկ հաջողությունների մեջ, այս աշխարհի հաջողությունը մեր համար ավելի կարևոր է, քան թե Աստծո ուզած հաջողությունը, եւ այլն, մենք դառնում ենք խուլ, այսինքն Աստծո խոսքը չենք լսում։ Եվ մենք գերի ենք դառնում այս աշխարհի հոգսերի։ Բայց եթե դարձի գա այսպիսի մարդը եւ ձեռք բերի հոգեվոր գիտությունը, իսկույն լսողություն ձեռք կբերի։ Ինչ աշխատում հոգևոր գիտություն։ Շատ հաճախ մենք հոգևոր գիտություն չունենք։ Մենք չգիտենք որն է ճիշտ, որն է սխալ։ Մեզ թվում է, որ մենք գիտենք, բայց մենք չգիտենք։ Մենք չգիտենք որն է բարի, որն է չար։ Մեզ թվում է, որ մենք գիտենք, որտեղ մեզ այդպես ասել են, կամ հեռուստացույցով, ոչ թե ասել են, այլ մտցրել են մեր ուղեղի մեջ, կամ ինտերնետով, կամ չգիտեմ շրջապատի խոսակցություններով, մենք ինչ-որ կարծիքներ ունենք ինչ-որ երևույթների մասին, մտածում ենք սա լավ է, բայց Աստված ասում է, որ դա վատ է, եւ մենք չիմանալով Աստծո խոսքը, խուլ լինելով Աստծո խոսքի անդեմ, մտածում ենք, որ դա է լավը։ Մի բան կա, որ մենք մտածում ենք չարա, մինչդեռ Աստված ասում է, սա է բարի, եւ հակառակը, այսինքն մենք գիտություն չունենք, մենք խուլ ենք, չենք կարողանում Աստծո խոսքը լսել։ Մենք պետք է ուրեմն թողնենք այս բաները, թույլ տանք, որպեսզի Տեր Աստվածը լուսավորի մեր միտքը, լուսավորի մեր ականջները, որպեսզի մենք կարողանանք լսել։ Բարոտները մաքրվում են, ասում է Հիսուսը։ Բարոտները այն մարդիկ են, ովքեր դեռևս իրենց սրտի մեջ նախանձ ունեն, ատելություն ունեն, դատապարտում ունեն բանի, մերձավորի հանդեպ, եւ այսպես սրանք բարոտություններ են, հոգեվոր բարոտություններ են, որոնցից մենք պետք է խնդրենք, որ Տերը մեզ ազատի։ Այս սրտի բարոտությունը, ինչպես այդ խլությունը, կուրությունը, կաղությունը եւ այլն, սրտի կուրությունը, սրտի խլությունը, սրտի բարոտությունը շատ ավելի վատ վիճակներ են, որովհետեւ մարդը չգիտի, որ ինքը հիվանդ է, մարդը չգիտի, որ ինքը խուլ է, մինչդեռ այն բարոտը գիտեր, մոտենում էր Հիսուսին, ասում էր, ես բարոտ եմ, բժշկի ինձ։ Մինչդեռ հոգևոր բարոտները ոչ միայն չէին մոտենում Հիսուսին բժշկության համար, մի բան էլ հանդիմանում էին, անպատվում էին, որտեղ իրանք մտածում էին, իրանք ավելի ճիշտ են, քան թե Տեր Հիսուս Քրիստոսը։ Սա է, որ հոգևոր բարոտ մարդը չի հասկանում, որ ինքը բարոտ է։ Մենք պետք է խնդրենք, կարող է ես նստած կամ կանգնած այստեղ մտածում եմ, այո, ես բարոտ չեմ, բայց եկեք մի հատ խնդրենք, Աստված ո՞նց է տեսնում մեզ։ Միգուցե Աստված տեսնում է, որ մենք ճպճպան վերքերով բարոտ ենք։ Եկեք խնդրենք, թող Աստված բացի մեր սիրտը, տեսնենք արդյոք ես բարոտ եմ, թե չէ։ Եվ եթե մենք թողնենք այս ատելությունը, նախանձը եւ այլն, մենք կմաքրվենք եւ մաքուր կլինենք։ Սրբերի երեք եկեղեցին տոնում է սրբերի տոնը, ինչի՞ է կարևոր է սրբերը, որտեղ այս նույն մարդիկ երեք խոսում էին, ասում ես ինչ որ մեկը ինձ ասեց, երեք որ այդ երիտասարդացի ժամանակ, չեմ հիշում ով էր, ասում է, մենք երևի այս սրբերի նման չենք կարող լինենք։ Ես ասում եմ, ինչի՞ չենք կարող լինենք, բայց հատուկ եկեղեցին օրինակ է դրել, որ իրանց նման լինենք, չէ՞։ Այո, ես ձեզ ասում ավելին, մեծագույն սրբերից մեկը Պողոս Առաքյալն, ասում է, ինձ նման եղեք, չէ՞։ Ես ձեզ ասում ավելին, Հիսուս Քրիստոս, ասում է, սուրբ եղեք, ինչպես Աստված է սուրբ։ Եթե մենք, այսինքն Աստված, եթե Հիսուսը ասում է, Աստծո նման դուք սուրբ եղեք, մենք ո՞նց ենք մտածում, մարդու նման սուրբ չենք կարող լինենք։ Սա Սատանայի խաբեությունն է։ Եկեղեցին հատուկ դրել է սրբերին, որպեսզի մենք իրանց նմանվենք եւ սուրբ լինենք։ Եվ սա ոչ միայն մեր սրտի ցանկությունը պետք է լինի, որը պետք է լինի։ Մենք պետք է ամեն օր աղոթենք Տեր Աստված, ես ուզում եմ սուրբ լինեմ, իրոք պետք է ցանկանանք սուրբ լինենք, մեր ամբողջ էությունը պետք է խնդրի, այսպես երազի սրբության։ Սա ոչ միայն մեր երազանքը, մեր խնդրանքը, մեր ձգտումը պետք է լինի, սա ուղիղ Աստծո պատվիրանն է։ Պատվիրաններից մեկը ասում է սուրբ եղեք, չէ՞։ Ուրեմն սա մեր հոգևոր պաշտոնն է, որպեսզի մենք պիտի սրբենք, սրբվենք։ Եվ ասում եմ, որ այս սրբերի
Օրինակը կամ օրինակները, որ մենք կարդում ենք կամ լսում ենք, սրանք օրինակներ են, որպեսզի մենք էլ նման իրավիճակներում տեսնենք ինչպես են այս սրբության ասած մարդիկ, որոնք մեր նման միսուարյուն են եղել, մեր նման կրքերով են եղել, մեր նման խնդիրներ ունեցել, շատ հաճախ մեզնից ավելի ծանր խնդիրներ ունեցել, բայց կարողացել են հաղթահարել Աստծո միջոցով. Ես կարդում եմ վերջերս Եփրեմ Ասորու կյանքը, որը մեծագույն սրբերից է եղել եկեղեցու, այդ 12 տիեզերական վարդապետներից մեկը, որը տես բան ա ստանում, հայտնություն ա ստանում Սուրբ Բարսեղ կեսարացու մասին, որ այսպես տեսնում ա, այսպես կրակեմեցյուն, բան, մի խոսքով, այս տեսելքը տեսնում ա, հասկանում ա, որ պետք ա գնա և հանդիպի Բարսեղ կեսարացուն, որ այսպես կրակիսյուն ա, լուսավորում ա, տիեզերքը և այլն, երբ որ գնում ա և հասնում են այդ Կեսարիայի քաղաքը և հենց պատարագի ժամն ա լինում, և Բարսեղ կեսարացին, որ այդ ժամանակ եպիսկոպոս էր արդեն, մտնում ա որպեսի պատարակ մատուցի, շատ հանդիսավորությամբ, այսպես ճոխությամբ ա մտնում, ինք Բարսեղ կեսարացին այդպես էր էլի, իսկ Սիրիայի, Եգիպտոսի վանականները, անապատականները միշտ հենց աղքատությունն և այսպես պարզությունն էին գնահատում. Եփրեմ Ասորին նայում ա սրան, այդ իր աշակերտներին ասում, «Միթե էս մարդը սուրբ մարդ ա, տեսնում այդ հանդիսավորությամբ, որ սենց մտնում ա էլի, շորերով բան հարուստ բան»։ Սենց մտնում են եկեղեցի, կեսարացին պատարակ համատուցում և սկսում ա քարոզել, երբ որ սկսում ա քարոզել, այս աղոթքը Եփրեմ Ասորին, որ աղոթում ա, մեկ էլ աղոթքի ժամանակ իր աչքերը բացվում են, ինքը տեսնում էր այդ շքեղությունը, բան, մտածում էր, այդ կան էլ լուրջ քրիստոնյա չէ էս մարդը, բայց դե գիտեր այդ տեսիլքը, որ տեսել էր այդ կրակիսյունը, բան, մեկ էլ տեսնում ա, որ երբ որ ինքը քարոզում ա, Սուրբ Հոգին աղավնի, այսպես ուսին նստած, խոսում ա Բարսեղ կեսարացու ականջին, ինքն էլ այսպես քարոզում ա, տեսնում ա, որ Սուրբ Հոգին ա էլի քարոզում, ոչ թե մարդը։ Վերջ է, այս պատմությունը շատ հետաքրքիր ա, այդ ոնց են հանդիպում, ոնց ա կեսարացին աղոթում իր համար, կեսարացիներ հետաքրքիր բան էր, հենց սուրբ էր տեսնում, անմիջապես բռնում ձեռնադրում էր, որ եկեղեցին սրբերով լցվի, ես ղեկավար, վերջը ձեռնադրում ա, Եփրեմ Ասորին իհարկե չի ուզում, բան, վերջը, և այդ ձեռնադրության ժամանակ Եփրեմ Ասորին Բարսեղ կեսարացու հետ խոսում էր թարգմանչի միջոցով, քանի որ ինքը հունարեն չգիտեր, այդ ժամանակ լեզվի պարգև ա սկսում ա հունարեն խոսալ Եփրեմ Ասորին Բարսեղ կեսարացու հետ, այսինքն Աստված մի քանի անգամ ցույց ա տալիս, թե ինչքան սուրբ մարդ էր, արտաքինին մի նայեք էլի իրան։ Եվ ես վերջերս, որ կարդում էի Եփրեմ Ասորու կարդը, կյանքը մի հետաքրքիր բան տեսա, որ մինչև այդ միգուցե կարդացել էի, չէի նկատել, գիտեք ով ա ում աշակերտն ա եղել Եփրեմ Ասորին, Հակոբ Մծբնա հայրապետի, իր մոտ ա աշակերտն էլ երիտասարդ ժամանակ, այսպես սրբեր են արտադրել, եթե կարելի այս խոսքը օգտագործել, այսինքն մենք անգամ պիտի սրբենք, որ մեր հաջորդ ծերունն էլ սուրբն է, տեսեք, Հակոբ Մծբնա հայրապետ, Եփրեմ Ասորի, Բարսեղ կեսարացի և այլն, սրանք նայում ենք, որ այս մարդերը իրոք իրանց շրջապատը սրբությամբ են լցրել, իրանք են սուրբ եղել առաջերտին և իրանց այդ շփողներն են սուրբ դառել, և տեսնում ենք այս բաները մեր սրբերի հետ կապված, և մենք ուրախանում ենք այս բաների համար, բայց սրանք օրինակներ են, որպեսզի մենք էլ ծգտենք այս բաների, քանի որ դեռ ժամանակ ունենք մի պատմություն էլ պատմեմ չդատապարտելու համար, և հետո շարունակենք։ Այսպիսի մի եգիպտացի վանական կար, որի անունը Վիտալի էր, հա, և սա երկար տարիներ աղոթք էր անում, և Տեր Աստվածը մի օր, երբ որ ինքը 60 նանց արդեն ծերուն էր, մի տարօրինակ փափակ դրեց սրա սրտի մեջ, որ գնա և քարոզի Ալեքսանդրիայի բոլոր կորնիկներին, այսպես սենց եզակի բաներ ա էլ, ես պատմությունը որ լսեք, հանկարծ չոգևորվեք, գնաք սկսեք կորնիկներին, սա Աստված այսպես մարդը 60 տարի ճգնել էր, նոր էս բանն էր ստացել, այսինքն, և այս խոսակցության ժամանակ Աստծո հետ ինքը ասում է, ես մեկ պայման ունեմ, եթե թույլ տաս, որ ոչ մեկ չիմանա, չփառավորեն ինձ, էլի, որտեղ հայրերը միշտ մտածել են, որ այս կյանքում չփառավորվեն, որտեղ գիտեն, որ փառքն ենց բանա, որ փառասիրությունն ենց բանա, որ կարա բոլոր հոգևոր պտուղների ձրկի, ոչ միայն ձրկի, այլ նույնիսկ դժող կուղարկի, և այսպես ասած Աստծո հետ պայմանավորվելով վերա գալիս է Ալեքսանդրիա, ինքն էլ լավ արեստավոր ա լինում, հիմա չեմ հիշում, կամ պատճառ ա լինում, կամ հյուսն ա լինում, այսպես գնում ա աշխատում ա ցերեկները, լավ աշխատավարձ ա ստանում, լավ պրոճիկ ա ստանում, փող ա ստանում, երեկոյան գնում ա այդ հայտնի անառականոսները, բան, մտնում ա մի հատ անառակի մոտ, ինչքան ա քովարձ, ասում ա այս գիշերվ, ասում ա այս կան, այդ ոսկիները վճարում ա, ասում ա հանգիստ քնի, իսկ ինքը մեկ անկյունում ծունկի ա գալիս, սկսում ա աղոթել ամբողջ գիշեր, հետո ասենք հաջորդ օրը գնում ա մեկ ուրիշի մոտ, նույն բանը անում ա, երրորդի մոտ և այլն,
Եվ այս կանանցից մեծ մասը ոմանք քնում են, բան, իսկ այս մեծ մասը տես բանը տեսնելով գալիս են իր կողքի ծնկեն գալիս, սկսում են աղոթել, եւ տարիների ընթացքում անընդհատ այս մարդը այսպես ասած այս ամբողջ շրջանը վերջացնելուց հետո նորից գնում է առաջինի մոտ, երկրորդի մոտ, այսպես ամեն օր աշխատում է եւ այսպես իրանց վարձը տալիս է, որ գոնե այդ գիշեր ուրեմն անառակությամբ չզբաղվեն եւ աղոթ քանեն։ Եվ Եվ այնպես է ստացվում, որ մարդիկ դա տեսնում են, այս բանական մարդը, այս հայր Վիտալին ամեն օր մտնում է անառականոց, ի՞նչ կմտածի մարդը։ Բնականաբար ի՞նչ կմտածի, պարզ է ի՞նչ է մտածում։ Կանչում, բանը, անպատվում են, բան են անում, սա էլ ձեն չի անում, չի ասում, չէ տենց չի։ Ուրախանում է, էլի, որ իրան չեն փառավորում, հերիք չեն փառավորում, մի հատ էլ անպատվում են, բան։ Ես մտածում եմ, մենք շատ հաճախ մեղք ենք գործում, եւ մեզ երբ որ կանչում են եւ հանդիմանում են մեղքիաբար, մենք սկսում ենք անմիջապես արդարանալ։ Ուզենք բացատրենք, որ դա այդքան էլ մեղք չի, ես ա մեր ուզածը եւ այլ եւ այլ, չէ՞։ Բայց մարդը, որ հաստատ ծրկության մի կյանք էր ապրում, իրան մեղադրում էին ամենամեծ մեղքերի մեջ, չի հրաբանանում, ասում է, քանի որպեսի հանկարծ չիմանան իրականությունը։ Եվ այսպես մարդիկ անպատվում են, դատապարտում են, ասում են հրսրան նայի, վանական ապորնկությամբ զբաղվում եւ այլն, ոմանք նույնիսկ հարվածում են իրան, բան են անում։ Ավելի այսպես բարեհամբույր մարդիկ կանչում են գող, ասում են, լսիր հայր, ավելի լավ է դու ամուսնացի էլի, այտենց կին կունենաս, չես գնա անառականացնա։ Այն մարդիկ, որոնք անպատվում են, ասում են, ինչ է սենց բաներանում, սրանց պատասխանում, ձեզ ինչ է, ձեզ թվում է վանականները մարմին չունեն, հրեշտակ են, միսուարին չունեն, ինչ եք ասում ասում ինձ, սրանց այսպես է պատասխան։ Իսկ այն մարդիկ, ովքեր ասում են ամուսնացի, բան ասում է, հա, ապտել մի հատ էլ ամուսնանամ, կնիկ պահեմ, փող աշխատեմ, կնգաս պահեմ, երեխա, բան, չէ ասում, ասենց ինձ լավ է, վերջ ամեն ինչ այսպես բան անում, ծածկում է իր այս իրական բաները, ինչով որ ինքը զբաղվում է։ Եվ այս կանանցին ասում է, հանկարծ չպատմեք ոչ մեկին։ Եվ կանայք, թե կանանց, որ ասում ես չպատմեք, ինչ են ուզում, առաջին ուզում մի անգամից պատմեն, չէ՞։ Եվ այսպես դեպքեր ա լինում, որ մարկանայք ուզում են պատմել այս մարդը իրականում ինչով ա զբաղվում իրանց հետ, հենց ուզում են պատմել, ինչ որ այսպես դող անգնում ջանները, ուրիշ հիվանդություն, բան, մեկ երկու այսպես դեպք ա լինում, մնացած կնանիք վախում են, չեն խոսում, չեն պատմում ես, որ անառակությունով չի զբաղվում այս մարդը։ Եվ այսպես պատմությունը շատ երկարակարգ կապեմ, մի խոսքով այս մարդը մահանում ա, երբ որ մահանում ա, սկսում են թաղել, այս կանայք գալիս են եւ հարյուրավոր կանայք, որոնք արդեն դարձ եկած են լինում, այս մարդու աղոթներով, այս մարդու կյանքը տեսնելով, այս անառակ կանանց մասնախոսքը, արդեն սրբեր դարձած կանայք են լինում, նույնիսկ շատերը միանձնույն են դարձած լինում, վանական կանայք են լինում, եւ գալիս են եւ բոլորը սկսում են պատմել, թե այս մարդը ոնց էր աղոթում, ասում նույնիսկ մեզի չերել կպնում, չեն կպել ձեռքով նույնիսկ, մեր ձեռքը չի բռնել նույնիսկ, այդ աստիճանի այսպես բան ա պահել իրան։ Եվ իրա միակ գործը աղոթելն ա եղել այս մարդկանց համար, որոնք դարձել եկել, փրկվել են եւ այլն։ Եվ Ալեքսանդրիայի ամբողջ բնակչությունը այդ օրվանից որոշում ա ոչ մեկին ոչ մի բանում չդարձել, որովհետեւ աշկի տեսածը կարա շատ խափուսիկ լինի, կարա ճիշտ լինի, բայց կարա նաեւ շատ խափուսիկ լինի, եւ այդ օրը իրանք որոշում են կայացնում ամբողջ Ալեքսանդրիայի քրիստոնյա բնակչությունը որոշում ա կայացնում, լացում են ովքեր որ հարվածել են այդ մարդուն, անպատվել են կամ մտածել են, վերջ այսպես ապաշխարում են, բան, եւ որոշում են սրանից հետո, քանի որ Աստծո ամենամեծ սրբերից մեկին իրանք դες շատ վատ վերաբերմունք են ցուցաբերել, եւ ասում են, սրանցով մենք որոշում ենք այսպես կարծես Աստծո հետ ուխտ են անում, սրանցով ոչ մեկին չդատեն եւ իրանք մաքրվում են իրանց այս հոգեոր բարոտությունից, դատապարտությունից եւ այլն։ Ուրեմն երբ որ կույրը տեսնի, խուլը լսի եւ այսպես բարոտը մաքրվի եւ այլն, այս ախտերից մեռած, սպանված մարդը, այսինքն բարոտությունով, այսն տարբեր մեղքերով մարդը ինքը մեռնում է, հոգեորապես ինքը դիակա դառնում էլի, այսպիսի մարդը վեր կգենա եւ Աստուծո ասած հարություն կառնի, երբ որ Քրիստոսը մաքրում է սրանց, եթե խնդրենք, որ Քրիստոսը մեր հոգեոր խուլությունը, կուրությունը, կաղությունը, բարոյությունը մաքրի, մենք էլ այսպես կարծես կկենթանանանք, կվերակենթանանանք կամ հարություն կառնենք հոգեոր իմաստով եւ կնորոգվի մեր հոգեոր կյանքը։ Այսպիսով այս մարդու զգացմունքները կամ մեր զգացմունքները, նորոգված զգացմունքները մաքրված սուրբ առաքինություններով մենք սկսենք արդեն առաքինությունների համար աղոթ քանել, ուզենալ ավելացնել քրիստոնեական մեր ուրեմն առաքինությունները, կավետեն մեզ բարի լուրը,
ասում է աղքատներին ավետարանն է քարոզում, չէ՞ Քրիստոսը։ Ասում է, տեսեք, եւ Եսայի մարգարեն էլ ասում էր հեզերին, աղքատներին ավետարանը պիտի քարոզվի։ Կտեսնենք, որ մեր աչքերը ինչ ավե բարի լուրը։ Բարի լուրը սա կլինի, որ մենք կտեսնենք, որ մեր աչքերը բացվել են, որ մենք լսում ենք, որ մենք քայլում ենք եւ մաքրվել ենք որոտությունից։ Ահա կտեսնենք այս բոլոր բաները եւ կփառավորենք Աստծուն։ Եվ նորից վերջացնելով այս փոքրիկ ուրեմն պատգամը, նորից հիշացնում եմ ձեզ, սիրելի քույրերս, եղբայրներս, ինչ որ լսեցիք, ձեր վրա վերցրեք, ձեր վրա։ Լավ, ձերին ասեմ, ընդհանուր է, քո վրա վերցրու, ինչ որ լսում ես։ Դու ես քույրը, դու ես խուլը, դու ես բոլոտը եւ դու ես կավը։ Դու պիտի մաքրվես, դու պիտի փոխվես։ Եթե դու չես փոխվում, եթե դու ինքդ քեզ չես կարողանում Քրիստոսի խոսքով մաքրել, եթե դու չես կարողանում քո քրիստոնեական առաքինությունները կամ Քրիստոսի ավետարանը պատգամները ապրել, ի՞նչ, ո՞նց կարաս դու ուրիշին փոփոխես, ո՞նց կարաս ուրիշին ուսուցիչ լինես, ո՞նց կարա ուրիշը քեզ աշակերտ լինի։ Թե սրբերը սրբեր էին արտադրում, մենք էլ մեր նման կամ մեզնից բետար ուրեմն մարդիկ ենք արտադրելու, որոնք խայտառակություն են լինելու եւ ավետարանի լույսը քանի գնա պետքա խավարի։ Ահա հասա նայեք այսօրվա աշխարհին, նայեք թեկուզ Եվրոպային, թեկուզ մեր երկրին, թեկուզ ամենտեղ, մենք այսքան քրիստոնյա ենք, բայց ցավոք սրտի մեր մեջից դեռևս բարձր կեսարացիներ, եփրեմ ասուլիներ, սուրբ վիտալիներ դուրս չեն գալիս, բայց ոչինչ, մի հուսահատվեք, Աստված միշտ, ինչ որ մարդուն անհնար է, մի խոսքով Աստու համար միշտ հնարավոր է։ Եկեք աղոթենք, եկեք անկեղծ սրտով ամեն մեկս ուզենանք սուրբ լինել, եւ Աստված օգնի մեզ, որպեսզի մենք սուրբ լինենք։ Երբ որ մենք սուրբ դարձանք, երբ որ մենք մաքրվեցինք մեր այս խավարից, հոգևոր խավարից եւ լուսավորվեցինք, Աստված էլ մեզ օգտագործի, որպեսզի մենք էլ լուսավորենք մեր շրջապատը։ Թող Տերը, ուրեմն, ողորմի մեզ, թող Տերը օրհնի եւ փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։